Նույն վայրում, սակայն ամբողջովին թարմացված, անհամեմատ ընդարձակ ու լուսավոր սրահում վերաբացվեց նոր տուն շինանյութի խանութների ցանցի Գյումրու մասնաճյուղը։ Այսուհետև Շիրակացի 65 կոտորակ 1 հասցեում մարզի բնակիչների սպասարկումը կիրականացվի նոր կոնցեպտով։ Խանութ սրահը վերանորոգվել է հաշվի առնելով ապրանքատեսականու ցուցադրության համար անհրաժեշտ միջազգային բոլոր ստանդարտները։ Այս մասնաճյուղը ամբողջովին վերազինվել է, ընդարձակ է ավելի դարձել, ավելի լուսավոր եւ հարմարավետ ժամանակակից առևտրի պայմաններին համապատասխան։ Տեսականու առումով ունենք ավելի ընդլայնված ցուցադրություն, թե սալիկներում, թե լամինատե հատակներում, դռներում եւ ընդհանրապես շինարարության համար անհրաժեշտ բոլոր պարագաներում։ Վերաբացված խանութի երկարկանի սրահներում ներկայացված են եվրոպական սալիկների լայն տեսականի, սանկերամիկա, ջերմության համակարգեր, պաստառներ, դռներ, բռնակներ, ծորակներ, լվացարաններ, հայելիներ, լամինատե հատակներ ու շինարարական ամենատարբեր գործիքներ։ Սա նոր տան վերաբացված խանութ սրահում ներկայացված հարուստ տեսականու միայն մի մասն է։ Գյումրու մասնաճյուղում 600-ի փոխարեն խանութ սրահի տարածքը հիմա դարձել է 1200 քառակուսի մետր։ Ավելացել է նաև ներկայացվող ապրանքատեսականին։ Հաճախորդները կարող են այստեղից գնել ոչ միայն տան նորոգման համար անհրաժեշտ ամբողջ շինանյութը, այլև կահույք։ Մեր խանութ սրահները վերջին 2 տարվա ընթացքում համալրվել են կահույքի մեծ տեսականիով, որը ներմուծվում է ինչպես Եվրոպայից, այնպես էլ ԱՊՀ մի շարք երկրներից։ Մեր կահույքը բազմաֆունկցիոնալ է, հարմարավետ, նորավոր, եւ դա ամբողջովին թույլ է տալիս դարձնել շահավետ գնումները նոր տանը։ Ավելի մեծ տեսականին ու հարմարավետ խանութը Շիրակի մարզի բնակիչների համար նախատեսված միակ նորությունը չէ։ Իդեպ ուզում եմ տեղեկացնեմ, որ այս ամիս մեր բոլոր հաճախորդները, ովքեր կկատարեն գնումներ Գյումրի քաղաքի նոր տուն խանութ սրահից, իրենց սպասվում են անակնկալներ։ Նոր տունը Հայաստանի շինանյութի ամենահին ու խոշոր ցանցերից է, որը մոտ 2 տասնամյակ զբաղվում է ոչ միայն մանրածախ, այլև մեծածախ վաճառքով։ Հայտնի բրենդեր, բարձրորակ ապրանք, մշտապես թարմացվող տեսականի։ Այստեղ ներկայացված են համաշխարհային բրենդերի անգամ 2024 թվականի հավաքածուները, ու այս ամենը խելամիտ գներով։ Նոր տուն խանութ սրահների կարգախոսն է բարձր որակ և հարմար գին։ Նոր տուն խանութների ցանցը հայկական շուկայում է գտնվում 20 տարուց ավել, և այս ժամանակահատվածում մենք հասցրել ենք ձեռք բերել սպառողների, վարպետների և շինարարական կազմակերպությունների վստահությունը և բարձր գնահատականը։ Խանութների ցանցում հատուկ ուշադրություն են դարձնում նաև սպասարկման որակին։ Իր այս մոտեցումների շնորհիվ է նոր տուն խանութների ցանցին մոտ 2 տասնամյակ հաջողվում ոչ միայն պահպանել առաջատարի դիրքերը շուկայում, այլև շարունակաբար ընդլայնվել։ Նոր տունն արդեն 21 վաճառակետ ունի Երևանում ու մարզերում։